Բարևձե սիրելի հայրենակիցներ, եթերում Արամիջան Հայաստանը հեռուստատեսության լուրերին հերթական թողարկումն է, սորված ծրագիրն է, մտավոր սեփականություն, գենետիկական ռեսուրսներ ու Արամիջան Հայաստանը, Լիդիա Մարկոսյան, հայակվեն հանցագործության մասին դիմուման ներկայացրալ դատախազություն սահմանազատման վերաբերյալ, Արևելյան Հայաստանի ու Հնդկաստանի պաշտպանության նախարարությունների միջև առաջին պաշտպանական խորհրդակցությունն է իրար, Սեբաստիան Վաճառքի տիրած հայկական եկեղեցին հայտնի աստղերն ուզում Արմին, Խարբեթ հայերեն գրությամբ 65 տարվա տապանաքարն ճարալ, Բաքուն Բերձորա Սոփան Բացման եկեղեցին տափինա հավասարեցրալ։ Մայիսի 13-14-ին Ժնև տեղի ունեցավ ՄԱԿ-ի մտավոր սեփականության համաշխարհային կազմակերպության կազմակերպած մտավոր սեփականության ու գենետիկական ռեսուրսների ավանդական գիտելիքների ու բանահյուսության մասին միջկառավարական կոմիտեի դիվանագիտական կոնֆերանսը։ Արևմտյան Հայաստանը պատվիրակությունն էր մասնակցել կոնֆերանսին։ Արևմտյան Հայաստանի հանրապետության նախագահ Լիդիա Մարկոսյանը ճեպազրույցի վախտանշալ ավել Արևմտյան Հայաստանը արտոնագրավ ներկայացնում բավականին կարևոր է, որովհետև Արևմտյան Հայաստանը հայերը ֆիզիկական բնիկ ժողովուրդներ ավելի քան 10,000 տարի է ապրում նախնիներին հողին երա ու իսկապես պատասխանատվություն ունին արդյունավետ պաշտպանության հետ։ Ինքն նշել ավել Արևմտյան Հայաստանը պատվիրակությունը աշխատելու աննախագծերը վերջնական տեսքի բերելու Արևմտյան Հայաստանի հարուստ պաշտպանելու ուղղությամբ։ Հայակվեն նախաձեռնությունը սորը դիմումա ներկայացրալ գլխավոր դատախազություն պահանջելով քրեական գործ հարուցել այսպես կոչված սահմանազատման ու սահմանագծման գործընթացների վերաբերյալ։ Նախաձեռնության ղեկավար Ավետիք Չալաբյանը լրագրողներին ասել ավել Տավուշ համարձումը սոր տեղի ունեցող գործընթացը օրենքի ստույցա։ Ըստ դիմումի հեղինակների փոխվարչապետ Մհեր Գրիգորյանը գերազանցալ իրան լիազորություն են։ Սոր մունք հանցագործության մասին հաղորդումը կբերալ հենց բուն սահմանազատման գործընթացի վերաբերյալ։ Այս գործընթացը վեր է տեղի ունենում երկու կողմերի հանձնաժողովների հայտարարության հիման իրան օրենքի ստույցան գտնում, որովհետև մեր ներպետական գործընթացները նախատեսվում են վեր Հայաստանի Հանրապետության սահմանը կարևորոշը մենակ միջազգային պայմանագրերի հիման երա։ Միջազգային պայմանագրերը, եթե կնքվում, պիտի ՍԴ սահմանադրական դատարան կողմից հաստատվին ու վավերացվին ԱԺ-ի կողմից։ Բայց սահմանադրության 205-րդ հոդվածը պահանջում է վեր միջազգային պայմանագրերը, որոնք վերաբերում են Հայաստանի Հանրապետության տարածքին, պիտի ընդունվի նաև համաժողովրդական հանրակրի միջոցով։ Այն հանձնաժողովները տրանսբաղմա յուրան իրան պարտավորությունը երկալալ ու այն սահմանագծումը վերը տեղի ունենալու այդ երկու հանձնաժողովների համատեղ աշխատանքի միջոցով համարվելու է սահմանազատված, այսինքն դա իննեն է հենց մեր պետական սահմանը։ Դա բնականաբար մեր սաղ օրենսդրության ու իրավունքների կոպտագույն խախտումը, ասել է ինքը։ Մայիսի 14-ին Արևելյան Հայաստանը պաշտպանության նախարարության վարչական համալիրումը տեղի ունեցավ Հայաստանի ու Հնդկաստանի պաշտպանության նախարարությունների միջև առաջին պաշտպանական խորհրդակցությունը։ Արևելյան Հայաստանը ՊՆ պաշտպանական քաղաքականության ու միջազգային համագործակցության վարչության պետ Լևոն Այվազյանի ու Հնդկաստանի ՊՆ միջազգային համագործակցության հարցերը միացյալ քարտուղար Շրի Վիշվեշ Նեգի նախագահությամբ։ Հայտնում է պաշտպանության նախարարության մամուլի ծառայությունը։ Խորհրդակցությունների մասնակցան նաև Արևելյան Հայաստանում Հնդկաստանը արտակարգ ու լիազոր դեսպան Նիլաքշի Սահա Սինհան ու ռազմական կցոր բրիգադի գեներալ Նավին Նիչհավանը։ Խորհրդակցություններին վաղթը քննարկվան պաշտպանության ոլորտում Արևելյան Հայաստան-Հնդկաստան համագործակցության ընթացքն ու զարգացման հեռանկարն են։ Ներառյալ ռազմատեխնիկական անձնակազմի ռազմական կրթության ու մարտավարական պատրաստության փորձի փոխանակման ու այլ բնագավառներում։ Քննարկվալ նաև տարածաշրջանային անվտանգության առնչվող հարցեր։ Սեբաստիայի սված Հավիկ Գավառումը վաճառքի հանված Սուրբ Կարապետ կամ Սուրբ Աստվածածին անուններով հայտնի հայկական եկեղեցին։ Ենթադրաբար 19-րդ դարում կառուցված այդ եկեղեցին վաճառվում է 18 միլիոն թուրքական լիրայով, որովհետև դա հանվալա աճուրդի, մխելա օզյոխնեկան։ Սրա մասին հայտնել թուրքական Իլհաս լրատվական գործակալությունը։ Աղբյուրի համաձայն հայկական եկեղեցին գնել ցանկացողների մեջ կա նաև հայտնի աստղեր։ Սեբաստիա Հավիկ Գավառի Գյոյդուն գյուղումը գտնվող Սուրբ Կարապետ կամ Սուրբ Աստվածածին հայկական եկեղեցին, որի թուրքական անվանումը Թուսհիսարա, ներկայում պատկանում է Ոմն Հաթիջե Աքային, վերնել աճուրդի միջոցով կառուցել հանալ վաճառքի։ Վաճառքի հարցերը զբաղվող Աբդուլավ Հաբ Յելդզը թուրքական լրատվական գործակալության թղթակցին հայտնելավել եկեղեցին գնել ցանկացողների շարքում կան թե Թուրքիայում բնակվող և թե արտասահմանցի գնորդներ։ Արևմտյան Հայաստանը Խարբեթ քաղաքում է իրականացված փորման գործերին վաղթը 165 տարի հնություն ունեցող հայերեն փորագրված քարն ճարալ։ Հունցը հաղորդում է Ագոս Պարբերականը, ենթադրում է վեր հայտնաբերված տափանաքարը։ 1851 թվականին թվագրված քարը հայտնաբերվել է այդ տարածքում գտնվող եկեղեցու վերանորոգման շրջանակներում իրականացված փորման աշխատանքներին վաղթը։ Արվեստի պատմության մասնագետ Էլմն Հաչերը համոզվում է հայտնել, որ այդ տարածքում մեծ հավանականություն կա գտնելու նմանօրինակ այլ քարեր եւս։ Քարը ուսումնասիրելանը ետ է տեղափոխվել Էլազղի թանգարան։
Այս վերջերս գործընկեր Հայկական ճարտարապետություն ուսումնասիրող հիմնադրամի կողմից տարածվալա ադրբեջանի մշակութային վանդալիզմի մասին հերթական դեպքը, վերեփաստվալա նաև ադրբեջանական Telegram-յան ալիքներով։ Այս դոնը ադրբեջանի կողմից հիմնահատակ ավերվալա Բերձորա Սուրբ Համբարձման եկեղեցին վերի կառուցումը ավարտված այլ 1990 թվականին, իսկ գմբեթի խաչը օծվալա նույն տարվա մայիսի 31-ին։ Եկեղեցու ճարտարապետն է Հարաչյա Գասպարյանը, իսկ շինարարությունը ղեկավարելա Գեորգի Առաքելյանը։ Եկեղեցու գեղարվեստական հարդարանքի հեղինակներն էլ անվանի քանդակագործ Արտաշես Հովսեփյանը, նկարիչ Կարո Մկրտչյանը, փայտագործ Վարպետ Վանո Դադոյանը։ Բերձորա Սուրբ Համբարձման եկեղեցուն հասցված վնասը համաձայն զինված հակամարտությունների ժամանակ մշակութային արժեքների պաշտպանության մասին Հաագայի 1954 թվականի կոնվենցիա 4-րդ հոդվածի ու լրացուցիչ 1999 թվականի ընդունված 2-րդ արձանագրության 15-րդ հոդվածի ակետի լուրջ խախտումը, վերը որպես ռազմական հանցագործություն կարելի հետապնդել միջազգային դատարաններում։ Եկեղեցու կանխամտածված ոչնչացում ու խախտումը նաև հռոմի ստատուսի 8-րդ հոդվածը ու համարվում է մարդկության դեմ ծանր հանցագործություն։ Բերձորա Սուրբ Համբարձման եկեղեցու ոչնչացումը նաև ցեղասպանական գործողություն է։ Հռոմի կանոնադրության մշակութային ժառանգության դրույթների քննման ձեռնարկը նշում է. Մշակութային ժառանգության դեմ կամ դրա վրա ազդող հանցագործությունն հաճախ կապված են ցեղասպանության հետ կամ կատարվում են որպես տրամասին ֆիզիկական վնասներից բացի Բերձորի Սուրբ Համբարձման եկեղեցու ավերումը խոր զգացմունքային ու մշակութային հետևանքներ է թողում համարվելով Արցախահայերի ուսախայության մշակույթի իրավունքի իրացման կոպիտ խախտում։ Սիրելի հայրենակիցներ, սորվա հետի այսքան ենք նախատեսալ, շնորհակալություն շադրության հետի պնդկացիք։ Հայրական իմ տունն անգին է ոչ թե թանկ, ես ունեմ սրտում պահած մի երազանք, որ ոշտիս այդ տան պատերը ձեռքերով իր ամրացնի, օջախը պապականի շենացնի։ Հայրենիքը իմ անգին է ոչ թե թանկ, չեն զիջի ոչ մի մատուր ու ոչ մի վանկ, հայ հողին չի պակասի ոչ հորովել ու ոչ գութան, ծաղկելու ես դու նորից իմ Հայաստան։